Fari, Luis en Asso. Das möchte ich nicht. Ich habe mir in Land Urich Xana. Herrachos, ich werde fixuma. Hagelo, Melorution. Art Nazelenk. Ulach, sie wird lauf mit Chabayum. Alexis Jertjanik. Ida Hamas. Ida. Tankutunelov, Ida Asel Hosalov, war auch wieder nervös, weil er aus dem Erkrieg und der Lauf, der Terrin andere Wege, und Aravote, Etzar Nutune, Chigidemenchi in Chat, Dulagalis Chapit Chat. Himal, Asmen Chevor. Alexin Menakov and Tom did not approach. All of it. What says Beck? A little me one little Ansela. Oh, yes, sir. By my level, what's good, say your name. My best word. Großes Passum. Fett John. Essa. Mit Lorva Marzu. Zum Erlegas. Beiz Teder. Gorzo Jüneng. Vormes Chief Passelu. Volof Hetef. Hamazain mit ihm Hetfor. Շինարարական գործերը չեմ սպասում, ասեցի համլված կանեմ, համ էլ ձեր հետ ասեմ, խոսեմ, զրուցեմ, գիտեք որ գելն եմ փորձել, որը որ Վալդբերիսից էի պատվիրել, ու ասեմ որ վատը չէր, լավն էր, Ach, wenn ich am Sieben Rolik in der Watzk Prelle, allein Sassek. Du kennst Sieben Tevoch. Yes, vor Yesem. Möchte sich nicht takt zu nehmen. Yes, schaut, schaut am Sieben. Assetzi ham Parem. Hamel, es besser Satz. Sezel habe sich zem. Motivat nehmen. Լվացք նենց էվի բանավոր, լվացքից հավուստան մեկ էլ կարա լվացքն էլ մի, միշտ կա, երբեք չի պակասում, դեռ մի բան էլ հավակվում ա ու հավակվում, իմա այդպես էլ չեմ կարողացել լոգասենյակիս երանգներին համահունչ, շպիլկաների համար աման վերցնեմ, Աստե ոչինչ կարևորը մաքուր կոգիկ հավաքված շատ լավներ, էր է գիրիկունը լոգասենյակի մաքրություն եմ արել, առանց ձեզ իմ գնումներում տեսել էիք, չէ որ այս ա եմ գնել, ոնց համենք որ լույսի չվարեցի, ու արտակարգ ընտիր, շատ շատ լավ միջոցա, շատ պայլուն, շատ շատ որակով, այն որ պսպղացնում, մակրացնում, պայլացնում, ես չգիտեմ, չէ մի գիտեմ ասելու եք ամեն ինչն էլ տենցանը, բայց սա նաև սպիտակ շորերի աղտահանիչա, ճառողը ինձ ծանոտ աղջիկ է, տենց ասեց, Հորջիշն ասեմ, չեմ փորձել, բայց փորձելու եմ։ Լավ ներջուրը, ստեղ մեր սրպիշների մեջ նկատարսկրն եք, մամայի սրպիշներն էլ ավելացել, տենց առավոտ արդնացել ենք հարգելիներ ճան։ Սիրելիներ ճան, ստեղ մի հատ մի պուջոր
գործեր ունեմ էլի, դասավոր է, ձեր հետ միասին, ու հելավոր անցնենք առաջ, որովհետև ժամը 10-ից պայմանավորվել եմ մեքենան գալույա, տաքսի եմ պատվիրել, վանաձոր եմ գնալու, դե եթե գնալու եմ, թե ձեր պարզավորին հետ տանելու եմ, խեք էս շտավը հնենց հարմար էս ներքև, ստեղ դեղ իմ սրտով չի դասավորված, բայց թե էտա հելավոր, մինչև պլաններ ունեմ, եթե իրագործվի, ամեն ինչը լավ կլինի, ախր ես շինարարական ցանկացած ապրանք, այնքան ընդհանգած է, որ Ալյոն, լայլ ձեզ, հա, հա, ուրյանք սա մերկուս, երբ էր մոտենալու, լավ եղավ, ստեղ արդեն տեսած, որ տաքսին էլ զանգահարում, քանի որ Վանաձոր եմ գնալու, Երեխեքջան, ստեղ չլիքը գործ ես տա, շինարարության հետ կապված, ծմերն եկավ, մոտենում արդեն ծմերը, ու ես անհանգիստ եմ, եթե ճիշտն ասեմ, որովհետև միշտ ասում եմ, աչկս բաց եմ փակեմ, ես ա մաքսիմում մի 20 օրից արդեն մեր լորվա մարզում, որ ջեռությունը ոչ թե պետք ա, այլև անհրաժեշտ ա, իսկ մենք մենակ ներքևի հարկում, հա, ունենք ջեռության համակարգ, ստեղ չունենք, ուզում եմ ստեղ էլ ունենանք, հարկաստու էսօր դոմուսն ունի, դոմուսը չէ, ցանկացած խանութ էլ ունի այդ հնարավորությունը, որ ապարի կովերցնում ես, հետո մասմասով փակում, տենց եթե չլնի շատ մարդիկ շատ բաներից հետ կնգնեն, այդ թվում նաև ես, դրա համար էլ էլի լավա, որ այդ միջոցները կան, հիմա շկաֆիս մասին է չէ, ուզում ասեմ երեխեք, այստեղ առավոտ հեսա մեր ու աղջիկ սուրջ ենք խմել, դենց էլ մնացելա, ուզում էի մի հատ էլ ձեր հետ խմեմ, բայց ոնց հասկացա չստացվեց, որովհետև հեսա ուր, որա մեքենան գալույա, ես էլ չեմ սիրում էլի, որ ոնց ասեմ, կամ արագարակ խմեմ, արագարակ խմելը հավասարա չխմելուն, կամ էլ մի խոսքով չեմ ուզում, հիմա զարտնում ես նայում, որ անելիքները շատ շատ քիչ են, կարելի ասաց տենց անելիք էլ չունեմ, որովհետև իրիկ ունեմ ինչ պետք ա, ոնց պետք ա, հարկաստու հասցրել եմ, արել եմ, որ հանգիստ խղճով տնից դուրս գամ, հիմա մի հատ շրտներ կեմ կսում, ուրիշ էլ ոչ ինչ չեմ անում, մեկ էլ
օծանելիք եմ ուզում, բայց օծանելիք, գիտեք ովն եմ ուզում, թե իհարկե, հիշեմ, չեմ հիշեմ, ստեղ եմ բերել, թե ներքև, բայց որ բերել էի, դա հաստատա, ուղակի հիշողությունս սկսել է ինձ դա վաճանել է, հարգելիներ ճան, ստեղ է սինչա, այս հելավոր, այսպես, չեմ իմ ուզած ուծանելիքը, երևի թե ներքև ամենաց են, ուրեմն սա կոգտագործ է, համարյա թե վերջանում է, Ռուսաստանից բերածներ, ուկե շատ-շատ լավներ, ուղակի արդեն պետք ա խնդրես որ գա, որով հետը հատնում է, այս էլ ես մի հատ խոնավ անձրոցիտ, հետո ես հակուստս էլ տեղավոր եմ էլ է խեպճան, ու թապրտած ոչ ինչ չմնա, սեպական տունը ոնց ասաց համ լավ բանա, համ էլ ճիշտ եմ էլի ասմ, ծախսը շոտ շոտը, ծախսի ու ծախսի, ծախսի ու ծախսի, թե կուզակ ձևով սարկես, որով հետև չի իրնա, հիմա բաջ բերիսից այդ կան էլ ուրեմն ես կախիչներ գնեցի, միև նույնն է կչությունան, սիրում եմ որ ամեն շորս կախիչի վրա առանձին, ուրույն իրատեղնում է նմա, երևի թե մի հատել եմ պատվիրել, որ ճիշտ է լի, եղամակը փոփոխականա, բայց դե ես կրիմա շատ սոսապելի ծուրտել չի, հիմա ասելի կսին չամ, նկայի հետ ասել ենք, խոսել ենք, ոնց ասաց կցել բրնել ենք, որ որտեղ ոնց ենք ջերուցման համակարգը սարքելու, ու ուզում եմ մի հատ գնամ դոմուս, հասկանամ դոմուսից ենք վերցնում, իդյալից ենք վերցնում, այդ որտեղից ենք վերցնում, ու տեսնեմ ինչ ենք անում, հիմա քանի որ արդեն ես աշուտով մեքենան կգա, իջնեմ ներքև, ուրեմն դուր մուր պակեմ, ու ճանապարը ինձ ձեր հետ միասին տանել ու ադեպի Վանաձոր, ենպես որ կհանդիպենք Վանաձորյում։ Սիրելիներ ճան,
Tekelem hasel vanatos domus. Շատ լավա դերտասանց կեր չկա ալակ գործերս վերջացնեմ ես ավար պետը գա մի հատ հասկանամ ինչ ենք վերցնում ոնց ենք վերցնը ու հետ գնամ եղանակը մրայլամ անձրևը ասում տենասնել մոտ ոնցա մեր մոտ լավ արև էր դվացքից վրա անձրև չգա չեմ սիրում թենց մտնեմ էսա կարպետին ասել եմ որ ստեղ դվնեմ անձրևը կախեց միատ մինչև մի քիչ հարցի փորձ անեմ Եկել ենք ստեղ ես նախընտրում եմ ոչ թե ես մենք նախընտրել ենք այս պառավոյների մի սպասեմ վարպետը զգա մեկ էլ գիտեք ինչ ենք վերցնելու անտիֆրիզ որ ասենք թե այսպես ասած թեսը գները որ չսարի էլի Հայք ճան դոմուսից ուրեմ են գնումներ նարեցինք վայ են գնումների որ ինչ պետք էր մի խովքով չի գիտանար Ես ուղան հասել, բայց դիմանա։ Վանոց ունենք կոնոն, վանոց հայինք։ Ով որ պիտի այսպես ասած այդ մոնտաժնանի, ինքն է եկել, դոմուս ընտրեցինք, որովհետև ամեն մարդը ինքը իր գործի գիտակնա չէ, գիտի ինչ անեմ, ոնց անեմ, մի խոսքով չգիտեմ վանաձորից որ փողոցն եմ, եղանակը տաք է, ստեղ անձրև է եկել, հիմա քանի որ ժամանակ ունեմ, ուզում եմ մի քիչ շրջեմ Վանաձորը բայց ես ուր եմ գնում ես էլ չգիտեմ շուկան այնց հետաքրքիր մսի գներն այնց հետաքրքիր շուտով ապուխ պատրաստել ու ժամանակն ա գալիս հլը մի հատ տեսնենք ինչ արժ է ապուխ դիմից կա, չկա թանրապես ինչ կա, ինչ չկա մի հատ էլ փչովի պլիտա եմ վերցրել նրանք արդեն իրանք կարակ են մի կոպիտ ասաց ռադիատորները իրա ամեն ինչով առանք լավ արեցինք բայց այդ որտեղից որ պետք ամրացվի սարքել ա պետք
դրա համար էլ ուրիշ վարք պետա պետք։ Մի խոսքով էլի, այս ուղ է կանգը հետ չգիտեմ, ինձ դեպի ներքև շուկայա պետք, այս էլ աշուկ են չգիս, բայց կանջալեր են մի։ Վանաձորդիներ ճան, հելա ասեք տեսնեմ։ Ես որ թաղամասում եմ, որ ես չգիտեմ, պահնենց էլ ասի չգիտեմ, իպր լրիվ Վանաձորը գիտեմ, չէ, ես միշտ ասել եմ, որ Վանաձորին այդքան էլ ծանոթ չեմ, շատ շուշուտ էլ եք, էլ եմ գալիս էլ եմ, գնում էլ եմ, բայց ինչքան էք էլ ենք մեքենայով, ու արդեն մինչև ոտքով չփայլես, տեղանքին չես կարա ծանոթանաս սուտա, հիմա իջնեմ ներքև, հլա տեսնեմ ինչ կա չկա էլի, հողոցով գնալը սխալա, սենց գնալը բապշե սխալա, չսիրեցի սենց գնալը, որով հետև վտանգավոր էլա, վերևից մի բան շխկցնենը, այք ես պատրաստը, դրա համար ճանապարհս փոխեմ, ասեք ինչ խոսով կարտոֆիլը, ինչ արժե, երկու հարյուր, 170, իսկ ես շատ մատչելի գնով առա համլետից, այն որ լավ ես, այս ուզում գանք կենտրոնական դեպի ավտոկայան տանող փողոցն ենք, դեպի շուկա տանող, առաջան այդքան է իզուր պտտվեցի է մի փաստոր է, սենց ես բանկերի մոտ եմ, ու հիմա առաջանանք, նենց հետաքրքիր զգացողություն ա, շուրջ բոլորը մի տեսակ խոնավ ա էլի, դե անձրևն է գելա, բայց զգացողություն ա, որ պետք ա ցուրտ էր մի պարտադիր, բայց թե տենց չի, տաք հավեսով սիրուն եղանակը, գնանք տեսնենք, ինչ կա չկա, տենամ սունկ կա, հեջ չզմի, սունկ կարմը, Ալեքսը սիրում ա սունկը, ըտպանց, ես հասա, ոս մի քիչ մեծացնեմ,
the car of this? Mm-hmm. Yes, I'm lucky that I can get some summer. Ուրեմն սննդիշուկը դնալուս պլանները փոխվեցին, որովհետև համժամանակ ունեի համար սենց գնամ լավ, որ չիշտ նասար մի վեցա մատանիս մեծացն եմ, կամ երկել հասել եմ հասել մեկ էլ եսին, կամ երբ կամ չէ, այնքան ասում էի, կանայք ճան, չի նեղմ, հավատացեք, որ չի նեղմ, երբ որ ասի մի համար մեծացրու, այդ մարդն էլ ասեց, որ անիմաստա, այդ քանը, արի լսի, կեսը մեծացնեմ, թեք էլ մի մյուս հետո էլի, ու իրոք, կեսը լրիվ բավար արեց, մի հատ էլ պապիչկա առա ու վերջ ամզրեզ ականիս, որոշետիս մեմ հասկանում ժամը կանիսն է, հարազատներս, դուրս է կաշուկայից, սունկ չկար, միս վերցրեցի շատ հարմար գնով, հիմա գնամ եսը տաքսու ժամա, որ Ալեքսն էլ գա, ես արդեն տանմուզն եմ, շրջայեմ Վանաձորը կարոտացներ հի համար, ու գնամ տարոյին ակցերի հոգնել եմ գրխացավակը տեղ, մի տեսակ ոնց որ հոգնակարավար ու մսի տիրապետ ու մս որցրած եմ, ուրեմ երբ որ մատանիս մեծացնում էր տեսակ կադրեր, հա, նկարեցի, մեկ էր սենց անում ասմա, նկարում եք, ասմ եմ հա, աշխատում ենք ամեկ տարբեր ուղությունով, կատակաս էր մարդ էր, ծիծաղեց, ասմահմի ինչ-որ շատ էրն են, հտենց աշխատում, պաստորեն իրոք, գումար եք աշխատում, ասում եմ բայի հատք է, թող հենց ենպես տեսախիցի տչես վերցնեմ ուստկում նկարահան է, մի խոսքով, լավ էր իրան լսեցինք, կես համար, եք իչ կոպի տահն չմ, բայց թե ըտենց հատք, մեծ ացրեց ու հուսամ էր չեք անհանգստանա, այս արդեն տաքսին այն ձանգում, այո, այո, հենց տաքսու վարորդն էր ձանգում էր, 10 րոպե շուտ սկսում են ձանգեր, այս թե ես էլ սիրում եմ 10 րոպե շուտ չլնեմ տարածքը, մանավանդ եթե հարցը վերաբերվումա ճամփա գնալը, ոնց եմ ուզում մի բաժակ սուրջ, հեռնակեն օրը, որ ես ու ինգան Արցախ բուրակում սրճեցինք, չով ես օր էր, ինչ լավ օր էր,
Բայց թե մնաց անցյալը հելավոր սպեց մի ատյությունը մնանք առաջ ուրեմն տուն եմ եկել սիրելիներս ու հասկացա, որ ուր որա այսա այն ձևի անձրև կթափի, որ չես էլ կարա ոչ մի բան անես, դե գիտեք տեսակ լվացք էի փռել, արագ հասցրեցի լվացքս հավաքեմ, ծածկի տակ դնեմ ու սկսվեց մի հորդառատ, տեղը տեղին սենց անձրև ու ստիպված անձրևանոց վերցրի, որ տանեմ Ալեքսես կարողանա տուն գա, հետո սրճեցինք, հետո բարեկա մեկավ էլի սրճեցինք ու գնումներս այս սենց մնաց, մի քիչ էլ նեղվեցիմ, այս մատանուս վրա փոքր սիրտ կար, այս էլ տվեցի, որ կպչի ու ասում եք էլի, ենքան երևի թե ճիշտ չկպցրեց կամ ինչ, վերջը պոկվեց ու կորավ, ամենահետաքրքիրն է տես, ինքը ճիշտ ասենց քաշային, եսի մինչ չէր, բայց մատանու վրա գեղեցիկ տեսք էր տալիս իմ աչքին, որ շատ հաճելի ես, ամեն դեպքում եղացն արդեն եղացամ ու Սպանազոր, որ գնում ես, երեխեք, Սպանազորի ու ստեղի գնային տարբերության մասին շատ անգամ եմ չէ ասել, էլի կասեմ նամանավանդ մսի մեջ հսկայական տարբերություն կա, ես առել եմ բարձր խորակի միս, առել եմ ստեղաղող, ջրի մեջ ա, գիտեք սիրում եմ, եթե ջրի մեջ մնա, որ այդպես ճիշտ եմ համարում էլի, փոշին մոշին թափվի ու նոր կարողանամ օգտագործեմ, հեսա ծույց կտամ, ինչ միս եմ գնել, ուրեմն գրարումների բաժնը աչքովը սնգավ, թե գրել էիք, որ Ալայիկ ջան ծույց կտաս, ինչպես ես սարեցնը լոլիկը, ինչ թվումա երևի թե նոր խոհանոց մուտք մտած մարդիկ են, դեռահաս աղջիկներ են, որ երևի թե կամ չգիտեն, կամ էլ իմ տարբերակն ա իրանց հետաքրքիր, ես հարգելիներս լոլիկը լավ լվացել եմ, թողել եմ քանդի, հետո օրինակի համար սրանք սարեցրել եմ հենց ձվածեղ համար, կամ ուրինակ կանաչ լոբի ես տապական, վերջը ավելի շատ որպես տոմակ, ես որ մի տեսակ վրազ եմ, ամեն ինչը ձերիցս թարվում ընգնը ներքև, սովորական սենց սարեցրել եմ, լիցնում եմ օգտագործման տոպրակ,
զիպականով, բայց ոնց հասկանում եմ, էլի կտեղավորվի, արդեն սարցախցիկս միացրել եմ, որ այս ասեն սովորականի նման, որը շերջ եմ կտրել, որը հոլ մատերս պետացավ, կլոր եմ կտրել, սենց ուղարկ եմ համապատասխան տոպրակի մեջ, սիրելիներ եմ, օթը հանում ենք, ինչքանով որ հնարավոր է, տանեմ դնեմ սարցախցիկ, այսա, ոյ մատերս լավ սարը, նենց էլ սկացնել ատալիս, սարցախցիկ կսելա, դեռ ոչինչ, սաղացի շերտ եմ նկատում, ինչը որ ճիշտ չի են, սել երկրորդ ամանը, վաղնել երևի թե էլի մի 10 կիլո կպատվիր եմ, ավելի հարմար, ավելի մատ չելի, մատերը սուղակի խարացում, ընդեղ մնաց պղպեղ սարեցնեմ, մարդիկ կան լոլիկի խյուսն են սարեցնեմ, ես չէ, ես նախնդրում եմ հենց լոլիկը, այդպես ավելի ճիշտ է, երեք տոպրակ լավ էլ կլնի, որով հետև իրա կաշնել չերքից, վերցրել էի համարյակը 10 կիլոգրամ, բայց մի երկուսը մի քիչ փափուկ է, դեռ
Տեսեք, սա էլ խաշլամայ մեջ է, շատ հարմար, մի քիչ հաստ-հաստ եմ պտտում, որ եփելու ժամանակ տեսքը պահի էլի, մի անգամից չտխրվի ու տեսքից չընկնի։ Ենք ընպերեմ երող տապսեն, մեկ որ Ալեքսն ասում պախպախ ասում չունենք, ասում են չի, բայց ես մարդ չեմ ու ասում եմ լավ է դիանայդ, ոյ մատերես, մատերես, ես էլ ասեմ մետա ուզում եմ մազերս ներկեմ, որով հետև ներ կտենց հետ առա ու մնա։ Ալյո, հա, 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 թե ուրեմն ուրիշ տեղ ամնաց է, ոչինչ, հա, ոչինչ, ամեր տեպքում շնորհակալություն, լավ, ստեղ ուրեմ տուն է եկել, ու երկ մտանքի մեջ է, եվ զանգեմ, չզանգեմ, ասեմ, չասեմ, ճիշտ է, քաշը սենց ես իմ ինչ մեծ քաշի չէ, բայց թե մատանում տես տվող էր, այդ էլ հաստով է, չկար, որվա կորուստս, օգտան ինչ անեմ, իշտը չեմ սիրում, կողցնել, տեսակ ականջողով գտա, այս դրան ինչ որդը չէ գտա, սելավանն էլ պճացավ, պոխան, ստեղ են էլ է ասում, զորով ոչ մի բան չի լինի, մի լոլիկին էլ, ուզում է, ստիպելով, համոզելով, քաշեմ, են էլ տեսակ, որ Ալյո, հա Ռոբերտ, երեխեք վագերս ինձ դադար չենց թողնիս, այս ընթացքում համ տեղավորեցի, համ շտվեցի, հիմա ելու տեսեք, թե ինչքան լավ տավարի թապկամիս եմ առել,
Կարելի ասել, ստե մի փոքր կտոր ոսկորա ու գնել եմ արժեքը 3000 դրամ, կիլոգրամը, ու հաստատ մատչելիա, ծամեք, մյուսն էլ վերցրել եմ խոս, խոզինիս, տեսեք էլ է ինչքան, են որ մսի վրից էրև մայլ, ինքը թարմա, մեծի միսա, փոքրի միսա, մի խոսքով, պարզից պարզ էրև մա, ու հաստատ էլի մատչելի տարբերակ ես, դարակ թեթև յուղի շերտով, որով հետև ինչքվումա հաստացակ, որ աղալու եմ, ուղակի ոչ հիմա, հիմա շատ այնց խարը ընթացքի մեջ եմ, մեմ կարող մի հատ սուրճ կամ թեյ, ավելի ճիշտ է կլինի նախընտրելի կլինի թեյ խմել, որովհետև ով էր գրել, այսօր չեմ հիշում, գրել են, որ սուրճի մեջ ոչ մի լավ բան չկա, համաձայն եմ իսկականից, որ չկա, ուղակի ոնց որ պահի տակ ուզում ես էլի սպաղվես, այդ իմ մսային գնումները, այսպես ասեմ, ամցնեմ առաջ, տանենք սա է սարցախը չուկ տեղավորենք, մինչև թե ես կեպի, այսա թույց տա, ուրեմն իմ մյուս գնումները, որ ես կատարեցի Վանաձորից, ասում էի չէ, որ սկզբից ուզում եմ գնամ, ուտելի քիշուկա, սունկ առնեմ, որովհետև Ալեքսը սունկը շատ շատ ասիրում, չափից շատ, հետո մտքափոխվեցի, ասեցի լավ, գնամ շորի շուկա, ոսկերի չի մոտ, ու աչքովս ընգան, այս հողաթափերը, ես հողաթափերը, որ ընտրում եմ, միշտ ես կրունկի մասը համբարձր եմ ընտրում, համ սենց պինդ, մենք շատերս սովոր ենք, չէ, որ ասում ենք գեյզեր, գեյզերի տապեջկեք, բայց սա հայկական արտադրությանա, իզարմոնսինց, ու գույնը, դիզայնը, մի խոսքով էլի, որ ճիշտն ասեմ, դուրս եկավ, դրա համար ասեցի վերցեն եմ, արժեքը 2000 դրամ, այդ շատ ես ինչ թանկ էր չէր, ու կարևորը պետք էլ էր, եղանակները, որ արդեն ցրտել են, ասկում ես, որ ուզում ես, որ պետք լինի, այսը թավես են շատ,
այստեղ ինձ ինչ պետք է մի անգամից վերցրել եմ դոմուսից Penoplex, Clay, Baxi, համակարգը շարունակելու բոլոր անհրաժեշտ դետալները, դա կլինի խողովա, կամրակ, փական, անտիֆրիզ, որոշեցինք, որ ինչ էր, մարդկոցների մեջ լցնենք, պարավոյի հայերեն անունն էի մոռացել, մարդկոց, չէ, մարդկոց ակում դատերնա, պարավոյների մեջ լցնենք անտիֆրիզ, ովքեր գիտեն հայերեն տարբերակը պարավոյի, կխնդրեմ նշեք, վերցրել ենք այդ անտիֆրիզը, իդեպ ասեմ ու շատ իրեղեք, ես չգիտեի, ես էլ իմացա, կա այնպիսի անտիֆրիզ, որ աստվածջանի, եթե այդ ճառուցվող ջուրը ու խմելու ջուրը խառնվեն իրար, ու օրինակի համար ճառուցվող համակարգի մեջ մենք լցրած ունենք անտիֆրիզ, բայց ոչ պիշիվոյ, դա արդեն մի քիչ վտանգավոր է, իսկ եթե անտիֆրիզ լցրած ունենք, բայց պիշիվոյ, էլի ճիշտ է, տհաճ տարբերակ է, բայց գոնե մի քիչ վնասից խուսափելու տարբերակ կա, բավականին էլ թանկ արժեր, 20 լիտրը 36,000 դրամ ու սենց երկու հարկի համար վերցրել ենք երկու բալոն ու դրա համար ապառիկ տարբերակը շատ է էլի, օգնում մարդկանց, որ կարողանան իրանց կարիքները հոգան ճիշտ մեկ էլ ասեցի, չէ, որ վերցրել եմ պլիտա, Երևանից էլ էի ես բերել, բայց հեչ լավը չէր, եթե անկեղծ, իսկ ես սիրում եմ անկեղծությունը, ես էլ համարյա, թե ճղվածա, ինքը Սիթիից էի գնել, համարյա, թե 5,000 դրամ էի տվել, 4,000 ու կոպեկներ, բայց լավը չէր, սա ինքը ռուսական արտադրությանը, մի ժամ 2 կիլովատ ու էլեկտրոլյուքս, ինքը առաջարկվող տաքացուցիչներից ամենալավն էր, ստեղ գրացա նինա գրիված, թե այդ պարզա արդեն, ստեղ աստիճաններն է, ստեղ մինիմումն ու մաքսիմումը, այսինքը դու արդեն կողնորոշվում ես էլի, ծածր ջերմությունն ես ուզում որ չի, թե ամենա բարձրը, թե միջինը, մի խոսքով, տան համար հաստատ պետք է, որովհետև դնումա, որ աստվածջանի գազը կտրում են ու արդեն խուճապի ես մատնվում մի տեսակ, մանավանդ եթե այս տարի որ ուզում են երկրորդ հարկում ձմեռեն, էլ չեմ իջնելու առաջի հարկ ու այն դեպքեր եմ, երբ որ լույսն էին կտրում, գազն էի վառը, իսկ որ արդեն ոնց ասեմ, գազն էին կտրում, լույս վառելու, տենց հարմար, լավ մոչնի պլիտա չունեի, ռուսերեն բառեր էլ մեկ-մեկ օգտագործենք, առանց դրա չի լինում, դրա համար վերցրեցի սա, 11,000 դրամ, բայց բոնուսի հավելվածը, որ օգտագործում ես, առև տուրեսանում իրանք քեզ տալիս են կուտակային բոնուսներ, ու բավականին էլ հավաքվեց, կայլի ասել 4,000 դրամի ոնցորդե բոնուսային միավորներ ունեցա ու տարբերությունը արդեն ոչ թե վճարեց 10,800, այլ էլ 6,800
ու դա գտնում ես հստես ասած։ Մնացածն էլ կա, չէ՞, այսպես սովորություն, որ ասում ենք, ձմեռն ասում ենք, ով կոմունալները շատ է, ամառը հեշտ կապրենք, ամառն էլ ասում ենք, վայ ձմեռը ամեն ինչ ունենք, մի կոմունալա կմուծենք, ձմեռը հեշտ կապրենք, բայց ամենահեշտը ապրում ես այն դեպքում, երբ որ ամեն քայլը դել խելամիտ ձևով ես անում ու զգում ես, որ գոնե-գոնե որոշակի օր են մի քիչ հարմար ես ապրում։ Հիմա ինչի որոշեցինք վերցնենք անտիֆրիզ, որովհետև եթե լցնում ես խողովակների մեջ ու լնում ա, որ ես ձմեռն ամսով տանը չեմ լնում, կամ օրինակի համար տանն ես լնում ու գիշերը շատ ցուրտ դառնում, դու այդ ցուրտը չես զգում, անտիֆրիզը պայքարում ա մինչև մինուս 30-ի դեմ, իրանց ասելով, որքանով ա ճիշտ, որքանով սխալ, ես չգիտեմ, ես այդ գործի գիտակը չեմ, բայց ամեն դեպքում որոշեցի վերցնեմ, մի քիչ ավելի բարեկեցիկ ու ոչ թե բարեկեցիկ, ավելի հանգիստ կյանքով, հա, ապրեմ, մտավախություններս կչանան, որ վայ աստված ջան, հանկարծ սպառավոյը չվնասվի, վայ աստված ջան, հանկարծ ստեղ այս չլինի, ստեղ այն չլինի, ու շատ մարդիկ, ովքեր փորձում են գիշերը հանգիստ քնեն, ես միշտ անհանգիստ եմ լինում, որովհետև մտածում եմ աստված չանի, եթե մի բան փչանա, տանը տղամարդ չկա, որ սարքի, ու դա արդեն իմ համար մեծ խնդիր ա։ Այդքան մի բան, այսօր օրս այդ տենց խառը դրսերում անցավ, չգիտեմ, հուսամ ճիշտ տարբերակ եմ արել, ինչ է ինձ գրավեց, որ այդ գործ արեցի, որովհետև դոմուսը կոնկրետ Ինեկո բանկի և, եթե չեմ շփոթում, Յունի բանկի հետ էլ, հա, անում ապարիկ գործարքներ, առաջին մի տարին 1%, վերցրած ապրանքի, միայն ինչ վճարում անում ես, մայր գումարից ահանում, մի տարի հետո արդեն և սպասարկման գումար ես տալիս, և մայր գումար, մի խոսքով, այդքան մի բան։ Հիմա այսօր ինձ թվում ա բավականին մեծ գործ եմ արել, մնում ա, որ լուսամուտագոքերը, այդ տակի հատվածները, դրանք է, որ սարքվի, դրանց համար էլ ուրիշ առևտուրա պետք անել, այն որ դրանք էլ անենք, արդեն կասեմ, վայ Տեր Աստված, Փառքաստծուն, էս էլ արեցինք, էս էլ վերջացրեցինք, իսկ շարունակությունը հաստատ հասկացա, որ անհնար ա շարունակելը, որովհետև ամեն գործ գումար ա պահանջում, որով այս պահին նախընտրում ես չանես, ինձ թվում ա պատճառը հասկանալի ա։ Դրա համար գոհանում ենք եղածով, ասում շնորհակալ եմ Տեր ջան, որ թեկուզ այս տարի կառուցեցի իմ երազանքների լոգասենյակը, դա իմ համար մեծ ձեռք բերում էր, հավատացեք, որ անկեղծու մաքուր սրտով եմ ասում, դա իմ համար հսկայական ձեռք բերում էր, ու իսրտե ասում եմ, Փառք քեզ Տեր, շնորհակալ եմ քեզ Տեր Աստված, որ կարողացանք այս տարի գոնե, չդիկույնը դուրս չեկավ հեղեք,
տնամ, որովհետև ջրից սուրճի հոտ զգացի, իսկ դա ինձ դուր չի գալիս։ Այս տարին թող լինի դրա համար։ Հիմա ինչ ամնում ինձ անել, մի հատ լավ թեյ խմել, տակ-տակ, հետո հարևանս կգա շիտով մազերս կներկենք, կամ այսօր կամ վաղը, բայց երևի թե արդեն վաղը, Ալեքսիս հետ գրավորները գրել ենք, էդ էլ է իմ համար ուրախություն, որ լուրումում ծուսուկուս պահկայինքը հավեսը վագրը, պահետա, որ ուզմա սենց ներվերը տուտի մի այլ կարքի, այս թե մեկա չեմ հենցնվեմ, ու իրան ասում եմ, տղաջան, դու գիտես, որ վերև թախներ, ներքև թախներ, դիտո գրելու ենք, ավելի լավ արի նստի, իրում գրենք, մեզ լավիստը։ Դուք ու համար խուխավ ու խաղավ, ես էլ իմ համար իմ տան գործ էր նանել, որոնք որ իմ դունեն գործեր վեր այդան։ Մեկ-մեկ նայմ ես, դեռ ոչ ինչ էր չես անել ու գործը տեկ չի վերջանում։ Ալեքսիս խաղողը շատ-շատ ասիրը, որ ճիշտ ասեմ իմ համար միևնույնն է, կա թե չկա, այդ Ալեքսը շատ ասիրը, Ալեքսը խաղող սիրողը։
Առավոտ պապայի ծառարևից հետո անձրևով մրայք եղանակա գրել էիք, որ Երևան էլ անձրև, դե աշուն արդե, անձրևների սեզոնը համար ենք բացված, որով հետև անձրև, աշուն է անձրև, ստվերներն անձրև, դողում են դանդաղ, բաղ, միատաղ, չէ, արդեն այդ ժամանակներն են եկել։ Չէ, դրա համար էլ Վահան Տերյան շատ-շատ եմ սիրել, ինձ թվում է Վահան Տերյանից լավ ոչ մեկը աշունը լավ չի բնութագրել, այդքան գեղեցիկ, այդքան ոգեշնչող բառեր չի շրայլել աշունը բնութագրելը համար, ու իրոք որ աշունը։ Հանգորենք, ինչը թե ես կեպի,